Hai. Nici alții m-am bătut ca QR code era în paimantă, nu? Bă, uite, bolul ăla era cu tunică, QR code. Մեծ ծախսեր սրանց վրա չանել, դնել մի հատ, ինչ-որ մի բան QR կոդ ունի, որ սա, այսինքն սա կարա դուրս գա, որովհետև նա անձրևի արևի տակ չի աշխատելու, երբ ուղղվում հասարակության համատարած QR կոդեր կան, այսինքն կարող են փոքրացնել իրան, կարելի է ուրիշ բան չանել, մենք սենց փոքր սյուն դնել, QR կոդը վրան դնել ու ուղեր, որ ոչ սրա վրա ծախսանել, ոչ սրա, ոչ տակի բետոնի. Ինչ մի հատ QR կոդ այդ երբ ծուցի։ Օրինակ տաճարի մասին կարելի ձայնային ինֆորմացիա։ Ահա։ Եվ ասենք եթե ընդհանրենք ուզում ենք բան էլեկտրոնային գիդը լինի, զբոսավարը լինի, ու փակցված փոճուրսյուների վրա կամ մի QR կոդով համարները դրած, մարդ ականջակալներ դրած գա պատտվի եւ իրան անհրաժեշտ ամբողջ ինֆորմացիան կարողանա Հատպետ մենք նոր կառավարության որոշմամբ սահմանեցինք ձևարկելուց եւ հիմա դրանից փոխ բոլոր ենթակառուցվածքներն էլ ձևավորենք։ Այսինքն են ինչ որ այստեղ տեսնում եք ավելի նախնական բան, հա։ Բնականաբար հաշվի կառնենք ինչ որ ասում եք, իհարկե մենք նաեւ տեսանյութեր ունենք, առանձին նաեւ այդպես ֆիլմեր են պատրաստում, այսինքն հուշարձանների մասին, դա էլ կարող եք օգտագործել այդ ձեր նշած նյութերը ավելի բազմազան դարձնելու։ Շոփ։ Մենք իրար ամբողջական տեսքի մասին պատկերացում ենք, վերջնական տեսքի մասին պատկերացում կազմում չեն կարող միայն համեմատության համաշեք տաճարների, որոնք ստանում են Սիրիայում և այլում ստի վաղ իստորիական տաճարների հետ կարող համաշեք։ Սա իրական մեծ հուշարձանախումբ է և այն ներառված է ամբողջ հուշարձանախումբը UNESCO-ի համաշխարհային ժառանգության նախնական ցանկում, դեռևս 1995 թվականին է։ Իսկ հիմա մեր պլանները ի՞նչ են, մենք այստեղ իրավագազմակերպական որոշում կայացրեցինք։ Այո, մենք հիմա ուզում ենք այստեղ կան գաղափարներ նաև որոշակի համայնքի զարգացման համար միջավայր ձևավորել ենք, հստական։ Մենք այստեղ փաստորեն առաջին անգամ իրականացրել ենք բավական հետաքրքիր մեթոդաբանությամբ ամբողջական աշխատանքներ, ամբողջությամբ պատերը ներարկվել են Իտալիայից ներմուծված հատուկ կրով, որ մենք այս տարի ներմուծեցինք, եւ այդ աշխատանքների ընթացքում նաեւ մասնակից են եղել իտալացի մասնագետները, այստեղ աշխատել են ֆրանսիացի մասնագետները։ Օրինակ հենց այս հատվածը, տեսեք, մենք մինչև աշխատանքների մեկնարկը, այստեղ դեպի մեր ձեռքերին մտնում են։ Ես չեմ խոսում, որ անձրևաջրերի հետևանքով ամբողջությամբ ինչ շավախը թուլացել է եւ հոսել դուրս է եկել։ Հիմա մենք մինչև 2 մետր բարձրության, այստեղ կարող ենք նաեւ տեսնել, հասնում են ամբողջությամբ ներակված է։ Այս փուլով մեր խնդիրը եղել է հիմքերի ամրակայում եւ աստիճանաբար վանդակների հիմա տեսնենք նաեւ շատ։ Մուտքերը մյուս կողմից են իհարկե, ժայռափոր 2 մեծ սենյակներ են, ենթադրաբար եղել են ունեն, հիմա դժվարանում եմ ասել։ Մենք նախատեսում ենք հաջորդ տարի այստեղ աշխատել, պան Վարշակետ, ավելի ինտենսիվ։ Ջրավազանը նման չի, որտեղ ջրի հետ չկա քարերը։ Չէ։ Ջուրը պետք է բան թողնել, չէ։ Իրա գիծը պետք է թողնել, չէ։ Այսինքն չէ կարա ջրի տարբեր մակարդակները գիծը չլինի։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ։ Ուզում եմ ասեմ, որ տեսեք, Գյումրից Անիպեմզա գյուղ և Արմավիրից Երևանից Արմավիր Անիպեմզա գյուղ։ Երևի մոտիկ Արմավիրով է մոտիկ, չէ՞, Երևանից։ Այսինքն Երևան, Արմավիր և
սահմանի երկայնքով Անիպեմզա գյուղ, ճանապարհները շատ լավ վիճակում են, ես նոր եկա եւ համոզվեցի, որ արդեն վերջին տարիներին վերել ենք ամբողջական վիճակի, այսինքն այստեղ կարելի է հասնել Երևանից ժամ 20 րոպե։ Գնալ գալով 1 ժամ 30 րոպե առավելագույն։ Երևույթի տաճար եւ այսինքն պետք է գալ Անիպեմզա գյուղ, մի ժամ 20 րոպե կարելի է գալ Անտոնիկով, այստեղ մի քիչ զբոսնել, գյուղ մտնել եւ վերադառնալ։ Շատ շատ լավ, շատ տպավորիչ է։ Ես էլ եմ առաջ անգամ այստեղ։ Պետք է խոստովանը։ Խոստովում ա որ գյուղի բնակիչներն են փոքրիկ սրճարաններ բացել։ Դե որ խոսքը սկսի։ Հրաշալի տեղալինում է։ Հիմա մենք քայլում ենք արահետներ ապեք, սարկում, որ մարդ իմանա, որ քայլ է, որ չգնա տենց քարերի վրա ընգնեն եվ այլ եվ այլ, այսինքն արահետով, որ կացաններ ապեք, մարդի շատ գնան գան իրակե կացանները կրեղավորվում են, այսինքն զբոսաշրջային տնտեսություն ստեղծենք, տաճարի շուրջ, եվ առաջին քայլը արել ենք դե յուրե իրավակազմակերպական լուծումը տվել են, հիմա մնում է արդեն հաստիքներ ծրագիր, ամենակարևորը ծրագիր, սկզբից ծրագիր, հետո ամեն զուգահեռ, շատ գնանք նենց պտտվենք, որ ամբողջը տեսած լինի։ Եվ տեսեք, երկաթուղին կողքով գնում, այս է լավ ռեսուրս։ Հետագայի համար։ Չէ, եթե հոսք քնում, կարելի աստեղ էլ ուղղակի պարս պլատֆորմ սարքել, փայտաշեն կամ չգնան բետոնից, ասես բարդ բան չկա։ Այնքան որ կանգնեն բարձրանալ չկա։ Ես որ ասում էի տանիքան, որ դա թող սերվի, որտեղ իրա տարածքը շատ կարմիր է։